Ես լուսանոր Ես լավ ինձ է քարոջն հարցը տալիս ինձ ինձ է քարոջն տալու որովհետև չկա միշտ տենց հստացում ես դեզ նորից ասեմ նա քարոջն ես գտնում որ կարելի է հակապատասխաններ իրականացնել այո այսօր ադրբեջան հայաստանի հանրապետության գեներալստոբ հզորությունները տալիս են շատ լեժական պրոֆիտ ունեցում այս գործը ոզակի մի կարևոր ունի բայց լավորակ ոսանք լավություն մենք ունենք ոսանքի ավելցու օրինակ ես կարող եմ դեզի հզորությունները հաշվելով գնալ հանգիս որ իմ գործն էլ չկներ եք էլ երևի Հայաստանում մի քանի կարող եք կանչել 100 մեկ ում ուզում եք կանչել ես կարող եմ հզորություններ հաշվել բայց մենք ունենք որակյալ ոսանքի լրջագույն կարիք Եվ այսօր ադրությամբ լրջագույն կարիքներից մեկը, ես նորից կրկնեցի ուղություններից մեկը, որպես տարածաշրջանում կարողանա սովորել հիդրոռեսուրսները կողարկել սահմանափակել, որ ասում եմ մենք մեր ջրերը Պարոն Ձանելեցի կլիմատա աշխարհ կա, թե այս ցանկացումը ինչ սոցիալական ինտերես։ Ես ձեզ էլ եմ ասում, այո, կա։ Ինչ ցանկացումներ։ Ասում ես ձեզ, կարողա դա դեշը բավարար իմ ասած։ Որովհետև միջին հաշվարկով յուրաքանչյուր ընտանիք օգտագործում է Հայաստանի Հանրապետությունում ըստ իր վերնավորվածության, եթե վերցնում ենք ըստ իսկ ունեցած կային կարողություններ, կախկատները օգտագործում են 250 կիլովատից ոչ ավել, ամսական, իսկ 250 կիլովատի վրա դա ինքը տալիս ընդհանուր 2000 դրամի տարբերություն։ Իսկ 2000 դրամը պետությունը արդեն կառավարությունն ինքն ասում է, սա կոմպենսացնել է։ Լավ։ Հա, ո՞նց։ Իրա միջոցներ, ո՞նց, ո՞նց է կոմպենսացնել։ Ավելի արժե լինի միանգամից կոմպենսացնել։ Այսինքն ու դու մտածում ես, որ հատուցվել է ու այս Հա, այսինքն ուզում եմ մտածում ես, որ ստանում է գերշա, ու իտ օրինակ ասեք մոտավորապես 7 օլիգարխի, որ օգտագործում է ոսանքի մոտավորապես 80%-ը, հնդրացնել ցույցը, դա որ է։ Հանրաշինի։ Չէ, հասկանալ եք, ես ուտի իրար եմ։ Այսինքն մեկը կա Բիբինը աշխատում է Հայաստանի Հանրապետությունում։ Կամ որևէ մեկը ստանում է 60000 դոլար աշխատավարձ։ Ես դա կոմպենսացնում եմ, իր 60000 դոլարին ես իրեն էմիսիա եմ տալիս։ Իսկ Վարդուշ Մորկուի, որ 250 կիլովատ աստանում, իրան պետք է օգնել, հա։ Վարդուշ Մորկուին 1000 դրամով եք նա։ Դու 10000 դրամ, 10000 դրամ։